Շանթարուստան ընկերության եթերում հորիզոնի հիմնական թողարկումն է բարի երեկոմ։ Երկորիա պաշտոնական այցով Հայաստանում էր Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի գլխավորած պատվիրակությունը։ Երեկ Հայաստանի արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանն ու նրա ռուսաստանցի գործընկերը ազգային պատկերասրահում մասնակցել են ծաղիկներ մարտիկներին ցուցահանդեսի բացմանը նվիրված երկրորդ աշխարհամարտում տարած հաղթանակի 75-ամյակին։ Սերգեյ Լավրովի այսօրվա հայաստանյան հանդիպումներին կանդրադառնանք մեր թողարկման երկրորդ հատվածում։ Մինչ այդ այլ լուրերի մասին։ Նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հրթիռային զորքերի և հրետանու պետ գնդապետ Արմեն Հարությունյանին շնորվել է գեներալ-մայորի զինվորական կոչում։ Նախագահական նստավայրում Արմեն Սարգսյանը այսօր ընդունել է պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանին և Արմեն Հարությունյանին։ Սարգսյանը Հայաստանի Հանրապետության մաղթում եմ իսկապես խաղաղ ծառայել աստուքանքով։ Այնքան լավ ծառայեք, այնքան լավ պաշտպանեք մեր երկրի սահմանները, որ որևէ մեկը, որևէ թշնամի մտքով չանցնի իսկ սկսելու իսկ ամենափոքր գործողություն։ Պատրաստ եմ, պարոն նախագահ, իրագործել մեր վստահությունը ժողովրդի մեր առջև դրած խնդիրների բարելաջող և արդյունավետ լուծելու։ Լուսավոր Հայաստան խմբակցությունը առաջարկել է պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին օրենքում կատարել փոփոխություններ և փոխհատուցում, նախատեսել նաև երրորդ խմբի հաշմանդամություն ձեռք բերած զինծառայողների համար։ Քննարկումը տեղի է ունեցել այսօր ազգային ժողովի պաշտպանության հարցերի մշտական հանձնաժողովում, որի մի մասը փակ է եղել լրագրողների համար։ Քննարկումից հետո հանձնաժողովականները հայտնել են իրենց որոշումը։ Պայմանագրային կամ պարտադիր զինվորական ծառայության կամ պահեստազորային պատրաստության շրջանակներում իրականացվող միջոցառումների ներգրավված սպայական կազմի զինծառայողների երրորդ խմբի հաշմանդամության դեպքում 35 միլիոն դրամ, պայմանագրային զինվորական ծառայության կամ պահեստազորային պատրաստության շրջանակներում իրականացվող միջոցառումների ներգրավված ենթասպայական և շարքային կազմերի զինծառայողների կամ տարածքային պաշտպանությանը ներգրաված կամ կամավորագրված անձի երրորդ խմբի հաշմանդամության դեպքում 25 միլիոն դրամ և պարտադիր զինվորական ծառայության կրտսեր ենթասպայական և շարքային կազմերի զինծառայողների երրորդ խմբի հաշմանդամության դեպքում 15 միլիոն դրամ։ Այն հաշվարկը, որ առկա է և որի հիման վրա մենք այս առաջարկությամբ հանդես ենք եկել, ցույց է տալիս և ապացուցում է, որ հիմնադրամի շարունակականության առումով որևէ խնդիր չունենք, այն վտանգված չէ և այն պարտավորությունները, որ ստանձնել է պետությունը զինծառայողների նկատմամբ, կարողանալու է պահպանել։ Նստի փակ ընթացքի ժամանակ բավականին արդյունավետ քննարկում եղավ։ Տիկի Մանեթ Հանդիլյանը ներկայացրեց նոր փաստեր, բավականին լուրջ ուսումնասիրություններ, որոնք այս պահի դրությամբ մենք գնահատում ենք որպես նոր Երևան եկած հանգամանքներ, և այդ նոր Երևան եկած հանգամանքները պետք է մանրամասն ուսումնասիրվեն, և կառավարության դիրքորոշումը մեր համար կարևոր է։ Մասնագիտական ուսումնասիրությունները պետք այս ուղղությամբ իրականացնել, և հարցի կարևորությունը հաշվի առնելով, այս նախագիծը առանց բազմակողմանի և լրի ուսումնասիրության մենք չենք կարող հետագա ճակատագիրը որոշել։ Այս առումով ես առաջարկում եմ հարցի քննարկումը հետաձգել 10 օր ժամանակով, կարծում եմ, որ այդ ժամանակահատվածում մենք լիովին… Չէ, 10 օր… 10 չէ, շաբաթ… Փակ նիստի ընթացքում Երևան եկած հանգամանքը, ինչպես իմ գործընկերներն են շեշտում, հիմնավորումն էր այն պնդման, որ ես արել էի նախորդ նիստին, երբ որ հայտարարեցի, որ մեր առաջարկը որևէ կերպ չի վտանգելու հիմնադրամի կայունությունը և շարունակականությունը։ Եվ հենց այդ իմ պնդման հիմնավորումն էլ այսօր ներկայացրեցի իմ գործընկերներին, արդեն թվային արտահայտման ավելի մանրամասն, որովհետև բնականաբար ես այս վարժությունը ինքս արել էի և գիտեի դրա ելքը, և նաև ներկայացրեցի այս հանձնաժողովի նիստին փակ քննարկման ընթացքում իմ գործընկերներին, և դրա արդյունքում որոշում կայացվեց, քանի որ կարևորվեց նաև կառավարության համապարփակ դիրքորոշումը, չնայած որ կառավարության անդամը ներկա է, բայց կարիք առաջացավ ավելի մանրամասն ծանոթանան այն թվային արտահայտություններին, որոնք ես ներկայացրեցի, ինչ
ինչը ես չեմ մերժել եւ բնականաբար տվյալները կկիսվեմ կառավարության գործընկերների հետ եւ այս հարցի քննարկման քվեարկությունը համաձայնել ենք որ տեղի ունենա հանձնաժողովի հաջորդ նիստին ես պետք է ասեմ հստակ մեր դիրքորոշումը որ կարեւորը օրինագիծի անցնելն է եւ այստեղ որևէ այլ տեսակի քննարկում տեղի չէ կարող ունենալ եւ չունի եւ ես հույս ունեմ որ նաեւ այս թվերին ավելի մոտիկից ծանոթանալուց հետո կառավարության գործընկերները նույնպես կհամաձայնվեն հանձնաժողովի դրական մոտեցումների հետ այնուամենայնիվ այստեղ որտեղ մանրամասնենք դիտարկել դա եւ որից հետո արդեն կկարողանանք աշխատանքային քննարկման արդյունքների արդյունքում հանձնաժողովի նիստին վերջնական քվեարկության դնել այս հարցի Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Գորիսում 3 կարճատև հանդիպում է ունեցել Արցախի նախագահ Բակո Սահակյանի հետ, ով Բրյուսել կատարած աշխատանքային այցից հետո վերադառնում էր Արցախ։ Նիկոլ Փաշինյանը եւ Բակո Սահակյանը քննարկել են Հայաստանի Հանրապետության եւ Արցախի կառավարությունների միջև համագործակցությունը, տարբեր ուղղություններով համատեղ ծրագրերի իրականացման ընթացքին վերաբերող հարցեր։ Այնուհետև Հայաստանի Հանրապետության եւ Արցախի ղեկավարները ծաղիկներ են խոնարել հայրենական մեծ պատերազմի զոհերին նվիրված հուշահամալիրում։ Վարչապետ Փաշինյանը 3 Սյունիքի ու Վայոց ձորի մարզեր էր այցելել տեղում ծանոթանալու համար իրականացվող սուբվենցիոն ծրագրերի ընթացքին։ Մի դեպքում վարչապետը գոհ է եղել, մյուսում դժգոհել եւ հանձնարարականներ տվել խիստ վերահսկողություն իրականացնել։ Վարչապետի առաջին կանգառը Գորիսում էր, որտեղ այս օրերին մեծ թափով իրականացվում են ճանապարհաշինական ենթակառուցվածքների բարելավման զբոսաշրջության խթանման մի շարք ծրագրեր։ Դրանց մասին մանրամասներ վարչապետին ներկայացրեց Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանը։ 40 տարի ընդմիջումից հետո ասֆալտապատվում են մի շարք փողոցներ, իրականացվում են նաև մայթերի վերակառուցման և սալիկապատման աշխատանքներ։ Գորիսում նախատեսվում է հյուրանոցային թաղամաս կառուցել։ Հիմա մենք բիզնեսմեններին առաջարկել ենք հետևյալը, որ ճանապարհը բոլոր ենթակառուցվածքները համայնքն է կատարում, տարածքները տրամադրում ենք իրանք ներդրումներն են, ու ամբողջ այս թաղամասը լինում է հյուրանոցային թաղամաս, ասենք թե այդ մշակույթն է մտնում, քաղաքի կոլորտում ներդրողները այս պահին քաղաքը ռեկորդային աստիճանի են ներդրումները, Գորիսը շատ լուրջ ծավալներ ունի։ Մի հատ լավ բան էլ ասեմ, այս պահին բոլոր շինարարները քաղաքի, օրինակ 3 հատ ասֆալտ զավոտ ունենք հերթի տակին, ասեն նոր գործ ենք ասում, ասում են չեն կարա, որտեղ տեղ չունենք։ Շինարարները մեր Գորիսինը, մեր Սա Գորիսինը զբաղված են, դրսից են գալիս տենդերները շահում։ Շինարարներն այստեղ ամսական ստանում են ավելի շատ աշխատավարձ, քան Երևանում, ամսական առնվազն 170 000 դրամ։ Վարչապետը ստուգեց ասվածը խոշորացված Վերիշեն համայնքում կառուցվող մարզադպրոցում, որի վերանորոգման համար ծախսվելու է 68 միլիոն դրամ։ Մարզադպրոցի կողքին մանկապարտեզի շենքն է, որը ևս պետք է նորոգվի։ Վարչապետը կարևորեց շինարարության աշխատանքների որակն ու դրանց նկատմամբ վերահսկողությունը։ Վերիշեն գյուղում իրականացվում է նաև 4-րդ դարի Սուրբ Ռիփսիմե եկեղեցու կապիտալ բարեկարգման զբոսաշրջային կենտրոնի հիմնման աշխատանքները։ Անպայման եկեք և տեսեք, սա տեսնելա պետք։ Գորիս քաղաք, Վերիշեն բնակավայր։ Ճանապարհի մեծ մասը վարչապետը ոտքով անցավ, նաև անցորդների հետ կարծրույցներ ունենալով։ Իհարկե առանց ավանդական սելֆիների չէր ստացվի։ Երեխեք, եթե արա կանեք, բայց եթե արև խանգարում։ Վարչապետը ծանոթացավ նաև 5 Գորիսի վերականգնման ծրագրին, որի շրջանակում վերանորոգվում են քարանձավները։ Զբոսաշրջիկների համար հիմնվում է Գորիսի կոլորիտին համապատասխան ճեմուղի, հիմնովին վերանորոգվի քաղաքի թատրոնը, կկառուցվի մարզադաշտ։ Մշակույթի նախարարությունն էլ պաստորեն պատրոնա, կապիտալ նորոգում 500 միլիոն, այսքան ներդրում մի քաղաքի մեջ մի ժամանակահատվածում չի կարա, հիմա դրա համար էլ քաղաքում պաստորեն աշխատուժի խնդիր ունի։ Մարզպետն էլ զեկուցեց, որ 2019 թվականին 17-ի համեմատ մարզում սուբվենցիոն ծրագրերը 450 միլիոն դրամից հասել են 3 միլիարդ 900 միլիոն դրամի։ Փաստորեն անցած տարի սուբվենցիան եղել է 450, 10 հայց 450 միլիոն, այո, 10 հայց 450, այս տարի 29-ից հաստատվել է 26 հայց 3 միլիարդ 750 միլիոն։
3 միլիարդ 8 անգամ ավելացել է սուբյենտը։ Ու բանը հիմնական մարզերում սենց պատկեր է, չէ՞։ Հա, բացի Վայոց ձորից ու մի քիչ։ Դե Վայոց ձորը փոքր է, մասշտաբի խնդիր։ Վայոց ձորի մարզի ակտիվության ու ծրագրերի ծավալին վարչապետը որոշեց տեղում ծանոթանալ և մեղմ ասած գոհ չմնաց։ Առաջին կանգառը Վայք համայնքում էր, այստեղ գտնվող նորարարական ռեսուրս կենտրոնում դասավանդվում է ռոբոտաշինություն։ Աշակերտները մեր սիրով գալիսին զբաղվում են։ Քանի աշակերտ ունեք։ Հիմա մի քիչ չասել 10 աշակերտ եմ գցել, ուրիշի լեզվի իմացություն խնդիր է անգլերեն Բացի լեզվի իմացությունից նաև սոցիալական բաղադրիչը կա։ Խմբակի ամսական վարձը 8000 դրամ է։ Խմբակում կարող է սովորել մինչև 24 աշակերտ։ Մենք 10 հոգու մի տարվա համար ֆինանսավորենք, բայց ընդհանրապես գիտելիքները նորմաստուված են եղել այսինքն որ աճելու պոտենցիալ ունի, ոնց անկնելություն առաջում մի տարվա 10 երեխու ես կֆինանսավորեմ։ Վայք այս տարի սուբվենցիոն ծրագրերի հայտեր չէր ներկայացրել, հաջորդ տարի խոստացան ներկայացնել տարբեր ծրագրեր։ Սուբվենցիոն ծրագրերով աշխատանքներ արվել եւ արվում են Եղեգնաձոր համայնքում։ Դրանցից մեկով ասֆալտապատվել էր փողոցներից մեկն ու բարեկարգվել բակը։ Վարչապետը արված աշխատանքից դժգոհ մնաց։ Ինչ ծրագիր է փողոցնա։ Մա էս արածա, էս ես արվում նա։ Էս արածա, հա, էս արածա։ Բայց վերսասած ինչի՞ չեն գործանում հիմա կոնկրետ, ստեղ ես տեխնիկա չեմ տեսնում։ Բայց ասում ես սուբվենցիոն ծրագիրա, սուբվենցիոն ծրագիր նախագիծ պետք է ունենա։ Մենք սենց ծրագիր ենք հաստատում, այս որը։ Ինչ աստիկ չեն ավարտել։ Նույն դժգոհությունը կար նաև բարեկարգված բակի դեպքում։ Ստեղ այն դեպքն է, որ առաջին հայացքից էլ ասում եմ ինչի ստավ։ Գինիսա բարեկարգած բակա։ Այս բարեկարգած բակա։ Այսինքն սա բարեկարգել ենք, այս 4 տոն, այս ժեշտը մնացել է։ Սեփականատիրոջ ջուրն է մնացել։ Ոչ, ինքը ծնիր վրա։ Այս ասֆալտը, սա ասֆալտի մակարդակից բարձր ինչ կապ ունի։ Ասենք բակը բարեկարգվում է, դի նորմալ բարեկարգվում է։ Ասենք հիմա այս բարեկարգված է, այն քանդված է, այս ժանգը ստեղ մնացել է, այն կալոդեցը ընդեղ մնացել է։ Մինչ վարչապետը ծանոթանում էր արված աշխատանքին, նրան սպասում էին նորավանք թաղամասի բնակիչները։ Թաղամասը 26 տարի է, ինչ հանձնել են շահագործման, սակայն կոյուղի չկա։ Փաշինյանը խոստացավ խնդրին լուծում տալի և առաջ շարժվեց ծանոթանալու լուսավորության աշխատանքներին և կրկին հիասթափություն։ Որ տարածքում որ չկա, այդտեղ ստոլ բան, որի ստոլ բան։ Սրագրը։ Սրա։ Բա հիմի խիչի տեղադրում։ Այն կոմը, որ ստուլբեկի նոր են տնվում, չնաց։ Նորսյուների տեղադրման աշխատանքներ վարչապետն այդպես էլ չտեսավ, փորված փոսեր ևս, մի քանի անգամ վարչապետը հարցրեց։ Հասկացանք հիմա որ է փոսերը։ Վեր, վեր։ Սունանախ, բա ուր է փոսերը։ Հասկացանք, ասում եք, փոսերը արածան, փոսերը անում են, ուր է փոսերը։ Ստեղ որտեղ են փոսեր քանդում։ Ես էլ փոս։ Չէ, փոքր։ 4 փոս հաշվեցին, իսկ ընդհանուր իրավիճակը վարչապետը բացասական գնահատեց։ Փաստնենա, որ բան չի կատարվում, եւ կտարվանա, թե ինչ է պատահ։ Լավ չի։ Նիկոլ Փաշինյանը նաև գրառում արեց իր Facebook-յան էջում, մասնավորապես Եղեգնաձորի քաղաքապետ Դավիթ Հարությունյանին անվանելով հումորով քաղաքապետ, ով վստահեցնում էր, որ աշխատանքի դժվար մասն արված է։ Մնում է պարզենք դժվար մաս ասելով ինչ նկատի ուներ, գրել էր վարչապետը։ Սաթենիկ Հայրապետյան, Հորիզոն։ Բարձրագույն դատական խորհրդի անդամ Հայկ Հովանիսյանը կշարունակի պաշտոնավարել, չնայած հրաժարականի դիմում էր ներկայացրել։ Նա ասել էր, որ ինքը բազմիցս բարձրաձայնել է դատական բարեփոխումները հրատապ իրականացնելու մասին, այնինչ իր գաղափարները և ծրագրերը խորհրդում չեն կարևորվում։ Բարձրագույն դատական խորհրդի
Այսօրվա նիստում շուրջ 2 ժամ քննարկվել են հրաժարականի պատճառները։ Որդի նիստի ներկայացուցիչները հորդորել են իրենց գործընկերոջը չպնդել հրաժարականի դիմումը, հաշվի առնելով, որ արմատական բարեփոխումների հարցում հիմնական տեսակետների շուրջ չկան էական տարաձայնություններ։ Հայկ Հովանեսյանը չի պնդել հրաժարականի դիմումը։ Երևանի Դավթաշեն վարչական շրջանի նախկին ղեկավար Ռուսլան Բաղդասարյանին մեղադրանք է առաջադրվել։ Նա մեղադրվել է առանձնապես խոշոր չափերով յուրացման, պաշտոնյական կեղծիքի և փաստաթղթերի կեղծման համար։ Բաղդասարյանը իրեն առաջադրված մեղադրանքը չի ընդունում։ Դատարանի որոշմամբ կալանք չի գիրառվի, որպես խափանման միջոց 5 միլիոն դրամ գրավի դիմաց։ Դատախազությունը չարաշահումներ է բացահայտել Հայաստանի նկարիչների միությունում։ Ըստ պաշտոնական հաղորդագրության նախապատրաստված նյութերով պարզվել է, որ միության պատասխանատու անձինք 2017-18 թվականների ընթացքում մար երևույթ յուրացման կամ վատնման եղանակով հափշտակել են միությանը պատկանող առանձնապես խոշոր չափերի մոտ 50 միլիոն դրամի գույք և դրամական միջոցներ։ Նախնական տվյալներով առանց անհրաժեշտ հիմնավորումների, հաշվետվությունների և փաստաթղթերի տրանսպորտային միջոցների շահագործման վառելիքի չծախսի, գործողումների մատուցված որոշակի ծառայությունների դիմաց, ինչպես կանխիկ, այնպես էլ անկանխիկ դուրս են գրվել գումարներ, կազմակերպությանը պատկանող տարածքների, շինությունների վարձակալության դիմաց հաշվեգրվել են պայմանագրով նախատեսված վարձավճարների համեմատ էականորեն պակաս եկամուտներ։ Առկա չեն եղել նաև տվյալներ գույքահարկի և հողի հարկի գծով վճարումներ կատարելու վերաբերյալ։ Հարուցվել է քրեական գործ, որի նախաքննությունը իրականացնում է քննչական կոմիտեն։ Երևանի պետական համալսարանի պատմության և հայբանասիրության ֆակուլտետների ուսանողները այսօր կրկին դասադուլ են արել կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի պաշտոնից Արայիկ Հարությունյանի ազատման պահանջով։ Նրանք անընդունելի են համարում բուհերում հայոց լեզվի, հայ գրականության և հայոց պատմության ուսուցումը պարտադիրի փոխարեն հայեցողական դարձնելու նախարարի որոշումը։ Ուսանողները երթի են դուրս եկել ջելով բուհերում և կոչանելով ուսանողներին միանալ իրենց։ Շարունակում ենք թողարկումը։ Երկորիա պաշտոնական այցով Հայաստանում էր Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի գլխավորած պատվիրակությունը։ Այսօր Լավրովը եղել է ծիծեռնակաբերդում, Ատենադարանում պատասխանել ուսանողների հարցերին, նաև հանդիպել վարչապետի, նախագահի և արտաքին գործերի նախարարի հետ։ Ռուսաստանի արտաքին քաղաքական վեկտորների մասին Լավրովին սահմանափակ հարցեր տալու հնարավորություն են ունեցել լրագրողները։ Առավոտյան Սերգեյ Լավրովը այցելեց ծիծեռնակաբերդ, հարգանքի տուրք մատուցեց հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Ռուսաստանի արտգործնախարարի հաջորդ կանգառը Հայաստանի վարչապետի մոտ էր։ Փոխադարձ հավաստիացումներ ռազմավարական գործընկեր երկրների միջև կապը ավելի ամրացնելու մասին։ Ուրախ եմ ձեզ ողջունել Հայաստանում։ Վերջին անգամ պաշտոնական այցով դուք Հայաստանում էիք 2 տարի առաջ, իսկ այդ ընթացքում մեզ մոտ տեղի են ունեցել մեծ փոփոխություններ։ Իսկ այդ փոփոխություններից հետո մեր երկրների հարաբերությունները նոր ընթացք են ստացել։ Ես ուրախ եմ փաստել, որ մենք հաջողել ենք ԵԱՏՄ նախագահության առումով։ Ուրախ եմ, որ ԵԱՏՄ-ը մեր նախագահության ժամանակ ստորագրել ենք համագործակցության պայմանագրեր Սինգապուրի, Սիրիայի, Իրանի և Չինաստանի հետ։ Սերգեյ Լավրովը Հայաստանի վարչապետին հիշեցրեց, որ Ռուսաստանը Հայաստանում թիվ 1 օտարերկրյա ներդրողն է։ Կառավարության ղեկավարի մոտից Լավրովի գլխավորած պատվիրակությունը ուղևորվեց արտգործնախարարություն։ Երկու գերատեսչությունների աշխատանքային բանակցությունից հետո նախարարները հանդես եկան մամուլի ասուլիսով։ Հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների մասին հայտարարություններից հետո լրագրողներին հետաքրքրող կարևորագույն հարցը. ինչ դիրքորոշում ունի Ռուսաստանը Արցախյան հակամարտության ներկապուլում։ Երբ է պաշտոնական Ստեփանակերտը վերադառնալու բանակցություն սեղանի շուրջ։ Բանակցությունների մասնակիցների կազմի որոշումն ու համաձայնությունը պետք է անեն կողմերը։ Երբ ռազմական գործողությունները դադարեցվում էին, խորհրդատվությունների նախնական փուլում Լեռնային Ղարաբաղը մասնակից էր համապատասխան պայմանավորվածությունների ու բանակցությունների, որ սկսել էին կրակի դադարեցման պահին։ Ինչ որ փուլում ՀՀ ղեկավարությունը նախկին նախագահներից մեկը որոշում կայացրեց, որ Լեռնային Ղարաբաղի շահերը կներկայացնի Երևանը։ Մենք իբրև Մինսկի խորհրդի մասնակիցներ կարող ենք միայն ձգտել, որ գործընթացը տեղի ունենա ընդհանուր համաձայնության ֆոնին։ Բոլորի համար պարզ է, առանց Լեռնային Ղարաբաղի ժողովրդի բնակիչների համաձայնության որևէ պայմանավորվածություն անհնար կլինի ձեռք բերել։ Հայաստանը պարզապես դրանք չի ստորագրի։
Лаврова խոսեց նաև հայ-թուրքական հարաբերությունների բացակայության համատեքստում զարգացող ռուս-թուրքական գործակցության մասին, նշելով, որ իրենք ձգտում են լավ կապեր ունենալ բոլորի հետ։ Մենք չենք խոսում հարաբերությունների սերտացման կամ ջերմացման մասին։ Երբ ունենք պատմությամբ եւ աշխարհագրությամբ տրված հարևաններ, մենք զարգացնում ենք հարաբերությունները նրանցից յուրաքանչյուրի հետ։ Ռուսաստանը փորձում է ամեն կերպ աջակցել Հայաստանի եւ Թուրքիայի միջև գոյություն ունեցող խնդիրների լուծմանը։ 2010 թվականին ակտիվորեն մենք փորձում էինք նպաստել Սյուրիխյան արձանագրությունների ստորագրմանը։ Դուք այդ արձանագրությունների թեման լավ գիտեք։ Ամեն դեպքում մենք շարունակում ենք պատրաստ լինել։ Իսկ դրա համար երկու կողմերի հետաքրքրվածություն է պետք։ Մենք պատրաստ ենք օժանդակել երկու երկրների հարաբերությունների կարգավորմանը մեր հնարավորություններն օգտագործել այդ նպատակով։ Մատենադարանում կազմակերպված հանդիպման ժամանակ Լավրովը հանդես եկավ դասախոսությամբ, ապա պատասխանեց ուսանողների հարցերին։ Դրանցից մի քանիսը կրկնվում էին. Ինչու Հայաստանում հեղափոխությունից հետո հաճախակի շրջանառվում են խոսակցություններ, թե կա ներքին լարվածություն երկու երկրների իշխանությունների հարաբերություններում։ Հարցերը մի պահի զայրացրին Լավրովին։ Ես չեմ ընկնի դետալների հետևից, հեղափոխություններ թե այլինչ։ Մեր հարաբերությունները զարգանում են վերընթաց։ Մեր բոլոր պայմանավորվածությունները եւ համաձայնությունները պահպանվում են թե ԱՊՀ, թե ՀԱՊԿ և թե ԵԱՏՄ շրջանակներում։ Կարծում եմ, այստեղ կարելի է վերջակետ դնել։ Աշխատանքային օրվա ավարտին Ռուսաստանի արտգործնախարարը հանդիպեց Հայաստանի նախագահի հետ։ Արմեն Սարգսյանը նշեց, որ Հայաստանի և Ռուսաստանի միջև հարաբերությունները դինամիկ զարգացում են ապրում, և Սերգեյ Լավրովը մեծ ներդրում է ունեցել հայ-ռուսական բարեկամության ամրապնդման գործում։ Իր հերթին Լավրովը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար նախագահ Սարգսյանին փոխանցեց նախագահ Վլադիմիր Պուտինի բարեմաղթանքները։ Նաիրի Հոխիկյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Այժմ տեղափոխվենք հեռանկարի տաղավար, խոսքը Արամ Աբրահամյանինն է։ Հեռանկարի տաղավարում է մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանը, շնորհակալություն Թևան։ Շնորհակալություն հավերժ։ Սա Ռուսաստանի արտգործնախարար Լավրովի առաջին այցն է Հայաստան հեղափոխությունից հետո, և արդյունքները կարծես թե ասում են, որ գոհացություն է, վատը չեն, հա։ Կարելի արդյոք ասել դրանից հետևություն անել, որ Մոսկվան վերջնականապես հաշտվել է մեր հեղափոխության հետ։ Նայք, խնդիրը ոչ թե հեղափոխության կամ նրանից հետո դեկտեմբերի 9-ին ընտրությունների և նոր իշխանությունների ձևավորման իմաստով, այն բոլոր տրանսֆորմացիաները, որ այստեղ եղել է, իրենք հասկանում են, որ պետք է աշխատեն, ի վերջո ռազմավարական դաշնակիցն ենք, ինչպես նույն Լավրովը այսօր ասաց, դաշնակից ենք ընդհանրապես իրենց համար ընկալվում տարածաշրջանում եւ ամենչով, եւ դրա հետ միասին մեկ յուրահատուկ նրբություն կար այսօրվա իր ասուլիսում, երբ որ հարց տվեցին, թե եթե օրինակ համագործակցության մեմորանդում այդ բիոլաբորատորիաները կարող ենք ասել, որ բոլոր հարցերը պարզված են, ինքը ասաց, ամեն ինչ կախված է իրագործումից։ Այսօր խնդիրը հետեւյալն է. մենք գիտակցել ենք, եկել ենք, չենք փորձում ներազդել, դուք ձեր ճանապարհը որոշել եք, գիտակցում ենք, որ ռևերսներ չեք անում, խոստացել եք, ու ոնց որ թե այդ գործընթացը այդպես գնում է, որ արտաքին քաղաքականության մեջ վեկտորներ չեք անելու, օգտագործած այդ պրիեմստվինստ բառի խնդիրը, ինչը որ նաև աշխարհով մեկ է հայտնի, որ լավագույն ժողովրդավարությունները երբևէ չեն գալիս եւ ամեն ինչ փոխում, այլ փորձում են շարունակական անել եւ երկրի ստորագրությունը գնահատում են ինչպես երկրի ստորագրություն եւ արտաքին հարաբերություններ, բայց դրա հետ միասին նաև նշեց, որ ամեն ինչ կախված է լինելու իրագործումից, ու եւ դա միշտ է այդպես եղել։ 91 թվականից էլ ունեցել ենք լավ օրեր, վատ օրեր։ Քոչյանի ժամանակ ունեցել ենք լավ օրեր, վատ օրեր, Սարսակյանի լավ օրեր, վատ օրեր, այն իմաստով, որտեղ գալիս էր իրար շատ լավ հասկանալու կամ ձգվածություններ որևէ մի խնդրից, ինչը որ բերում էր, որ շատ ժամանակ Հայաստանը փորձել է միայն եւ միայն իր շահերով առաջնորդվելու, ուզած քաղաքականություն տանելու, երբևէ չի շեղվել այդ խնդրից, բայց տարբեր ճնշումներով ստիպված է եղել այլ մանյովրներ անելու, երբ որ շատ ժամանակ մեր հասարակությունում գալիս էր խնդիրը, որտեղ նայեք, տեսեք, ինչ ամեն ինչ Մոսկվայում է որոշվում, եւ հիմա էլ շատերը կարող են ասել, դե վերջում էլ ամեն ինչ Մոսկվայում է լուծվելու կամ ոչ։ Մենք պետք է գիտակցենք, որ այդպես Հայաստանը իր շահերով է առաջնորդվել, բայց շատ ժամանակ այդ շահերի կյանքի կոչելու կամ տանելու տարբեր ճնշումների եւ տարբեր մեխանիզմներ պետք է այնպես անի, որտեղ ունենանք դրական ահռե Հայաստանի զարգացում, դա է գլխավորը։
и հաստատում են ձեր բարերի, այցից առաջ նախքան այցը մեդիամաքսին հարցազրույց հետևել եւ ասել է, որ Հայաստանը վարում է պատասխանատու եւ բալանսավորված քաղաքականություն։ Դա աննուղակի պատասխան էր այն մեղադրանքների, որոնք Հայաստանում են հնչում եւ Ռուսաստանում որոշաչափով, հա, որ Հայաստանի ներկայիս իշխանությունները փչացրել են հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Այդ քննիրը փչացնելու չէ, պետք է հասկանալ, որ գալիս ես այցի, գալիս ես բանակցությունների դրական ֆոն պետք է ձևավորես եւ ասես, հա, եթե այդպես մի փոքր գրանք այնքան մի երկու երեք շաբաթ առաջ էլ մեզ ասացին, որ օրինակ այս տեսակի հայտարարություններ կա Արցախյան հարցում, որոնք մենք չենք հասկանում, հա, դուք հիմա որ եթե համեմատություն ունիս Կոսովոյի դաշտում արեցին։ Բայց դրանից հետո դա այն անում, ինչ որ բնական է, այցից առաջ միշտ է դրական ֆոն են ձևավորում եւ այս հասկանալը այցի ժամանակ էլ է ամեն ինչ դրական է, բայց չմոռանանք, որ ի վերջո ամեն ինչ գնահատվելու է արդյունքների հիմա վրա։ Ես հույսով եմ, որ այն բոլոր դրականը, ինչը որ ձևավորվել է մեր շրջապատում, իսկապես արդյունքներ եւ պտուղ կտա եւ մենք դա կսկսենք զգալ մեր վրա, որ չենք ստանա նորություն, որ օրինակ Լարսում նորից մի 21 օր, չգիտեմ, նույն սպայկայի պանիրը մնացել է, հետա եկել, կամ ինչ-որ մի հատ այլ ապրանք, որտեղ այսօր դրությամբ նաև ասեցա, որ երկու շատ կարևոր ուղղություններ են եղել էներգետիկ դաշտում քննարկումնելու եւ կարճասազգազի, հա, կարճասազգազի եւ տրանսպորտի խնդիրները, արդյոք ո՞նց ենք աշխատելու, ո՞նց ենք լուծումները գտնելու, որ երկու շուկաների համար նպաստավոր լինեն եւ ոչ Հայաստանը, ոչ Ռուսաստանը այդտեղ չկործանեն այ համատեղշային։ Այսօրվա ասուրիսում Լավրովն ասաց, որ Հայաստանի նախորդ նախագահներից մեկը, խոսքը Ռոբերտ Քոչյանի մասին էր երևի, հա, որոշեց, որ Արցախի շահերը ներկայացնելու է Երևանը։ Դա հիշեցում է, որ թե հայեր մի դժգոհեք, այդ դուք եք արել, որ Արցախը դուրս է մնացել։ Դա էր նպատակը արտգործ նախարարի։ Նայ, լավագույնս կլինի, ես այստեղ ավելի շատ ցանկանայի հիշացնել վարչապետ Փաշինյանի, եթե չեմ սխալվում, մեկ ամիս առաջ էր կամ մի փոքր միգուցենքով, հիշեցում եմ, որ ժամանակն է եկել, որտեղ մենք պետք է նորովի մանրամասն ուսումնասիրենք եւ լավ գիտակցենք, սովորենք, որ կարողանանք ճիշտ ներկայացնենք Արցախյան նաեւ այդ գործընթացի նաները։ Հիմա եթե փորձենք նայենք, կան մասնագետներ, որոնց համար այս տեսակի ասացները ընդհանրապես գալիս է, լավ եկեք վերադառնանք, տեսնենք ինչ է եղել։ Այն օրը, երբ որ չհաջողվեց Ադրբեջանին եւ աշխարհին Լիսաբոնում կարողանալ իրենց տեսակետը հայտնել եւ Հայաստանը վետո կիրառեց, բանակցային գործընթացը դատարեց։ Մինչ այդ ոնց որ թե process էր գնում, որ եկեք այն բանակցությունները, որտեղ Արցախը մասնակցում էր, մի կողմ դնենք եւ միայն Հայաստանի եւ Ադրբեջանի նախագաների հատուկ դեսպաններ, ներկայացուցիչներն էին տարբեր բանակցություններ, դրա մասին գրած են գրքերում, չգիտեմ, եթե պետք է ազգանուններ տամ կարամ տամ, բայց երևի այդքան կարեւոր չէ այդ process-ը, բայց այդ ժամանակվանից հետո Լիսաբոնից հետո 96 թվականից մենք ունենք մի տեսակ դացար եւ Արցախը չկար։ Հիմա նայում ենք, նրանից հետո տեղի ա ունեցել բնականաբար Հայաստանում, հա, 90 հրաժարականը Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քաչարյանի ընտրությունները, մի ինչ-որ ժամանակահատված Հայաստանի իշխանությունները Վարդան Օսկանյան, Ռոբերտ Քոչյանի, թե այսպես ասենք, բանակցային դաշտի մեջ փորձում էին Հայաստանի դիրքորոշումները անեն եւ բանակցային գործընթացի այդպիսի բան չկար։ Եվ նրանից հետո Ադրբեջանը համաձայնվում է, որ պետք է նստի բան։ Եթե ինձ հարցնեք, պարզապես Ադրբեջանը շատ ավելի շուտվանից ասում է, եղ Արցախը պետք է բանակցություններին չմասնակցի եւ փորձել է դա հանի, իր համար որոշելով, որ իրենք ոնց են պայքարելու, խնդիրը փոխելու երրակողմ ձևաչափից դեպի երկող, եւ ամբողջովին սկսեցին օգտագործել այդ հայ-ադրբեջանական կոնֆլիկտը, դրա տեղ որ պետք է ասեն, օրինակ Ղարաբաղը ադրբեջանական կամ Արցախյան։ Եվ իմ պատկերացմամբ ավելի շատ այստեղ գնացել էր նաև Մինսկի խմբի համանախագաների երկրների կողմից խնդրանք, եթե ճաշան ճնշում անում եմ, որ եկեք մի ձև գտնենք, որ ամեն ինչ տեղի շարժվի եւ աշխատի։ Արդյոք կարող էլ է հետո մեղադրել ասել այն մարդը, որը համաձայնվեց, ինքը օգտվեց երևիջոյ։ Միգուցե եւ օգտվել է, հա, ինչ-որ այլ ներքին հարցերի մեջ։ Բայց իրականությունը մի քիչ այլ է, այդ եղել է այն հնարավորությունը, որտեղ պետք է եւ չմոռանանք այդ նույն սադարակի հանդիպումը, հա, երբ որ տեղի ունեցավ, այնտեղից հետո քննարկումները եւ այն, որ բանակցային process նորից բացվեց Լիսաբոնից հետո, այդ ամենը փակված եղել։ Ինչ են այդ որոշումները այնտեղ կայացվել, դա մի քիչ այլ խնդիր է, ես հույսով եմ պատմականի իմաստով եւ այլի մանրամասն ամեն ինչ անելու, բայց մի բան պետք է շեշտեմ։ Ամենաշատը չեմ սիրում, երբ որ փորձում ենք մեղավորներ մանգալու խնդիրը անել։
մենք գիտենք, որ դա եղել է եւ դա լավ չի։ Եկեք հիմա հասկանանք, ոնց ենք անելու, որ ամեն ինչ լավ լինի։ Նրանից, որ մեղավոր է, մեղավոր չէ, եկեք նայենք, արդյոք դրա իմաստով այսօր Հայաստանի կողմը ունի կորուստներ։ Եթե չունենք կորուստներ, ուրեմն եկեք նենց անենք, որ վաղը ավելի շահավետ իրավիճակներ ունենանք եւ կորուստներ չունենանք։ Ամբողջ էներգիան միայն ծախսել անցյալի հատկապես այդ Լավրովն է ծախսել, ոչ ոք չէր։ Հա, այստեղ գալիս է միած խնդիր։ Լավրովի ամեն ասած բառը դա դիվանագիտական, ինչպես ինքը ասաց, հա, նաեւ ասաց, եթե կա համաձայնություն քաղաքական, մնացածը դիվանագիտության խնդիրներն են, որոնք կարող են վերել տարբեր կողմերից կոմպրոմիսների իմաստով լուծում գտնելու։ Երկար աշխատանք դիվանագիտական։ Հիմա ինքը փորձում է այդ դաշտը ձևավորել, որ իր միջնորդի կարգավիճակը բանալի։ Նույնիսկ դրա համար մի հատ հետաքրքիր նախադասություն ասեց, որ ասեց, մենք պատրաստ ենք շարունակել մեր աշխատանքը նպաստել ինչպես Մինսկի խմբի ֆորմատում։ Այնպես էլ միշտ է պատրաստ ենք նաև այսպես ասած երկկողմանի իմաստով կամ հենց բուն ինչպես Ռուսաստանի դաշնություն բերելու։ Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան։ Ես օրինակ չեմ հիշում, որ ասենք այլ համմիսկի խմբի համանախագաները այդպիսի հայտարություններ անեն, բայց հասկանում եք Ռուսաստանի յուրահատուկ դերը եւ միգուցե ինքը բանում։ Ասած դա ավելի շատ է այսօրվա դրությամբ նաև մյուս կողմի, որտեւ ինքը հասկանում է, չէ՞, որ իր խոսքերս թե միայն հայերը չեն լսելու կամ Ռուսաստանը։ Հա, եւ համանախագաներն են լսելու եւ դրա հետ միասին Ադրբեջանը։ Հիմա ո՞նց ինքը ցույց տալ մի բանի, որ Ադրբեջան, մենք նաեւ հասկանում ենք, որ պետք է գտնենք այս իմաստին եւ այստեղ մեր խնդիրն է դառնում։ Արդյոք մենք պետք է կոմպրոմիս բառ ընդունենք թե կոնսենսուս։ Արդյոք մենք պետք է ներփանեկած չլինենք, երբ որ ասում են դե հասկանալ է, որ ժողովրդի համար պետք է ընդունելի լինի, բայց 5 րոպե հետո կարող է ասենք ձեր ազգային շահից։ Հիմա ես չգիտեմ, պետության կողմն է բանակցողն ալնելու, հանրությունն է քննարկելու։ Վերածել խնդիրը նրան, որը միշտ էլ բոլորս գիտակցել ենք, բանակցությունների ժամանակ միջև երկու կողմերի շահերը չեն բավարարում, դուք չի ստորագրվում։ Հիմա լուծում ասելով մենք ինչ ենք հասկանում։ Համատեղ խաղաղ տարածաշրջանում ապրելով առանց որևէ մեր շահերի կորուստման, Ադրբեջանը, եթե արցնես լուծում ինչ ասելու է, տարածաշրջանում հայր պետքա չլինեն, եսը պետքա Թուրքիային գնամ միանամ։ Տարբեր լուծումներ են։ Եվ այդ երկու բաները իրար մեջ են Արցախում, Զանգեզուրում էլ չպտի։ Բնականաբար, ես դրա համար ասեցի տարածաշրջանում, նույնիսկ չխորհրդա։ Եթե մենք խոսենք ինչ է խաղաղությունը, իրանք այլ բան են ասելու։ Արցախում այլ բան են ասելու, միգուցե եւ Երևանի մեջտեղ այլ բան են ասել։ Ասես անվտանգությունը էլի երեք տարբեր բան ենք ստանալու։ Ասես, չգիտեմ, պայմանագիրը ինչ ենք մենք պատկերացնում եւ ասես խաղապահ ուժերը ինչ բան են, տարբեր բաներ ենք ստանալու։ Այնպես որ մենք պետք է հասկանանք, որ իմաստային գաղափարով, հա, այդ փիլիսոփայական թե մոտենակ, այո, լուծումը կլինի այն ժամանակ, երբ որ չգիտեմ ոնց գտնենք, արտանանք հիպոթետիկ երեք կողմը եկան ստորագրություն դրեցին։ Միշկեկը մեզ օրինակ, որտեվ երեք ստորագրով մի այդ փաստաթուղթն է, որ այս օրադությամբ գոյություն ունի, դրանից այն էլ որևէ բան չի եղել։ Մենք այդ տեսակետից ենք լուծում ասում։ Ադրբեջանը չի ասում այդ իմաստով, եւ հիմա հասկանալի է, որ նույն Լավրովը այսօր փորձեց մի քիչ ավելի ինչ որ չափով մեր համար ականջաճող նախադասություններով, ձևակերպումներով ասի, որ կարողանա հաջորդ օրը նորից բանակցություններին նստի, բայց չմոռանաք, որ Ռուսաստանը միշտ իր շահերով առրաշնորը պետք կլինի նորից հիշացնելու են օգոստոսի 5-ի հայտարարությունը պետք կլինի նորից միգուցե նժդեի մասին են հիշացնելու, եւ այս ամեն ինչի վրա մենք պետք է կարողանանք միշտ զգոն ալնենք, զսպած ալնենք գնանք առաջ մեր շահերը տանելով եւ միշտ էլ գիտակցենք, որ հզոր երկրները իրաց շահերով են առաջնորդվում, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է մոռանանք եւ միայն եւ միայն առաջնորդենք մեր շահերով։ Մեր ականջը հատկապես շոյեց Լավրովի հետեւյալ այսօրվա հայտարարությունը. առանց Արցախի ժողովրդի համաձայնության որևէ պայմանավորություն լինել չի կարող, առանց դրա Հայաստանը որևէ բան չի ստորագրի։ Դա մեր ականջը շոյելու համար է, դա հայանպաստ դիրքորոշում է, թե դա պարզապես փաստի արձանագրում են, փաստի արձանագրում են, որը միշտ էլ եղել է 94-ից ի վեր։ Եվ բոլորն էլ հասկացել են, որ այս փնտրտուկի մեջ եղել են ժամանակներ, երբ որ ասել են, այն ինչ որ Արցախը Ադրբեջանի հետ կհամաձայնվի, մենք կընդունենք։ Տենց է չէ՞, միջև 98 թվականը։ Դա այնց հետո էլ, որ խոսում ենք, ասում ենք, միջև չգտնենք այն ֆորմուլան, որ պետքա բանալին, դե գնացեք Ստեփանակերտ։ Մենք ենք ասում, բայց միջնորդները։ Միջնորդները նույնը փայլուն հասկացել են։ Իրանք միշտ այն իմացել են, որ դա տենց է։ Ադրբեջանն էլ դա շատ լավ գիտի։ Ես չէ որ իրանք չեն իմանում, ամբողջ աշխարհը դա գիտի։ Այստեղ փաստ են արձանագրել եւ ձևակերպել, եւ ընդհանուր այս process-ում նորից այդտեղ պետք է ասել, որ նույն Լավրովի խոսքերը, որ իսկապես շատ գեղեցիկ են ասում։
Երբ որ կա քաղաքական նպատակ, որ գնում ենք լուծման, որը կնպաստի համատեղ առաջընթացի, ապա մնացածը դիվանագիտությունը կարող է գտնել տարբեր մեխանիզմերով։ Հիմա նույն ձևի, երբ որ ասում են Արցախը, նայեք, Ադրբեջանը չի համաձայնել, որ Արցախը գա սեղանի շուրջ, այսօր չի համաձայնելու, 50 տարի հետո կարող այնպիսի վիճակում անելու ինքնախնդրելու, ունեցել ենք, չէ՞ տենց դեպքեր։ Հիմա եկեք կամ նպաստենք այդ վիճակի ձևավորմանը, որ Ադրբեջանը օր առաջ խնդրի, ասի, եկեք ձեր հետ Երևան, նույնիսկ մանել մի արա, զանգում եմ Ստեփանակերտ, ես ինքս էլ նստում եմ ուղղաթիռ, թռնում եմ Ստեփանակերտ, Ստեփանակերտի հետ խոսալու, որտեղ հասկացել եմ, որ իմ շահերս դա են պահանջում, ինչ որ այլ պրոբլեմներ ունեմ, կորցնում եմ իր համար։ Կամ եթե մենք բան չենք անելու, ուրեմն համբերատար գրանք, բայց մեկ անգամ եւս հիշացնեմ, 12 թվականից ի վեր իմ մշտական բանասելը, միջև Արցախի ներկայացուցիչը չի գտնվում բանակցային սեղանի շուրջ կամ այդ սենյակում, ես վստահ եմ, այդ սեղանի շուրջ քննարկվել են հազարավոր հարցեր, բայց ոչ թե հիմնախնդրի լուծումը։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Հեռանկարի տաղավարում էր մարդկային զարգացման միջազգային կենտրոնի նախագահ Թևան Պողոսյանը։ Շարունակում ենք թողարկումը։ Այսօր տեղի ունեցած դեպքը ցնցել է Սիրիայի հայ համայնքը։ Ահաբեկիչները առավոտյան հարձակվել են Ղամիշլիի հայ կաթոլիկ համայնքի հոգևոր հովիվ Հովսեփ Քահանա Պետոյանի եւ նրա հոր Աբրահամ Պետոյանի վրա։ Նրանք հրազենից սպանվել են սեփական մեքենայի մեջ դեր զորի ճանապարհին։ Նրանց ուղեկցող սարկավագը վիրավորվել է։ Հոգևորականն ու հայրը մեկնել են օգնություն ցուցաբերելու դեր զորում ապրող մի քանի հայ ընտանիքի։ Սպանության պատասխանատվությունը ստանձնել է Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորումը։ Այս խմբավորման լրատվական գործակալությունը հրապարակել է քահանայի նույնականացման քարտը նրա նկարով եւ անունով։ Սիրիայի հյուսիսում գտնվող Ղամիշլի քաղաքում Թուրքիայի հետ սահմանից ոչ հեռու 3 ականապատ մեքենա է պայթեցվել։ Ահաբեկչությունների հետևանքով մահացել է առնվազն 6 մարդ, շուրջ 20-ը վիրավորվել է։ Իրանը Բուշեհրի ատոմային էլեկտրակայանում սկսել է երկրորդ միջուկային ռեակտորի կառուցումը ռուս մասնագետների մասնակցությամբ։ Այն համարվում է ռուս-իրանական ամենախոշոր նախագիծը։ Իրանի ատոմային էներգիայի կազմակերպության ղեկավար Ալի Ակբար Սալահին հայտարարել է, որ կայանի զարգացումը կխնայի տարեկան մոտ $660 միլիոն։ Սալահին նաև նշել է, որ մինչև 2027 թվականը Իրանը կարտադրի 3000 մեգավատ միջուկային էներգիա և կկանխի 21 միլիոն տոննա օդը աղտոտող նյութերի արտանետում։ Իրանը արդեն ծրագրում է երրորդ ռեակտորի կառուցումը։ Դրանց կառուցումն իրականացվում է համաձայն Ռուսաստանի և Իրանի միջև 2014 թվականին կնքված պայմանագրերի։ Իրանի նավթի նախարար Բիժան Զանգանեն հայտարարել է, որ Իրանում հայտնաբերված նավթի նոր հանքավայրը երկրի պատմության մեջ իր մեծությամբ երկրորդն է։ Այն հնարավորություն կտա 53 միլիարդ բարել նավթ արտահանել, ինչը երկրին կբերի $32 միլիարդ։ Խուզեստանի նահանգում նոր նավթահանքի հայտնաբերման մասին նախորդին հայտարարել էր նաև նախագահ Հասան Ռոհանին։ Նավթի պաշարներով հարուստ երկրների շարքում Իրանը աշխարհում 4-րդ տեղում է, իսկ բնական գազի պաշարներով 2-րդ։ Սակայն միջազգային պատժամիջոցների պատճառով Իրանը խնդիրներ ունի իր նավթը համաշխարհային շուկա հանելու հարցում։ Հոնկոնգում ավելի քան 5 ամիս շարունակվող հակակառավարական ցույցերը այսօր բավական լարված ընթացք են ստացել։ Ոստիկանը մարտական փամփուշտով կրակել է ցուցարարներից մեկի վրա։ Ցուցարարներն էլ իրենց հերթին ողջ-ողջ այրել են բողոքի ակցիային դեմ արտահայտված քաղաքացուն։ Հոնկոնգում ամիսներ շարունակվող ցույցերը ազդել են մանրածախ առևտրի, անշարժ գույքի շուկայի և զբոսաշրջության ոլորտների վրա, սակայն ցույցերը հանդարտվելու միտում չունեն։ Հոնկոնգում հակակառավարական ցույցերի մասնակիցներն այսօր վաղ առավոտից արգելապատնեշներ են կառուցել, փակել են ճանապարհներ և խաթարել մետրոյի աշխատանքը, ինչը մեծ քաոս է առաջացրել քաղաքում։ Ցուցարարների և ոստիկանության միջև բախումներ են տեղի ունեցել։ Իրավապահները ռետինե փամփուշտներ են արձակել ակցիայի մասնակիցների ուղղությամբ և արցունքաբեր գազ կիրառել։ Ցույցերի լարվածությունը թերևս իր գագաթնակետին հասավ այն ժամանակ, երբ ոստիկաններից մեկը մարտական փամփուշտով կրակեց 21-ամյա մի ցուցարարի վրա և վիրավորեց նրան։ Տեսանյութն արագ տարածում գտավ համացանցում։
Երիտասարդին վիրահատել են, նա գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Այս ընթացքում Հոնկոնգի մեկ այլ հատվածում ցուցարարները դյուրավար հեղուկ են լցրել մի մարդու վրա և այրել նրան այն բանի համար, որ նա դեմ է արտահայտվել բողոքի ակցիաներին։ Տղամարդը լուրջ այրվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Նրա վիճակը նույնպես գնահատվում է ծայրահեղ ծանր։ Տեղի ունեցած միջադեպերից հետո Հոնկոնգի ոստիկանությունը մամուլի ասուլիս է հրավիրել և հայտարարել, որ երկու շաբթի օրվա ընթացքում տարբեր իրավախախտումների համար ձերբակալվել է 11-ից 74 տարեկան 266 քաղաքացի։ Ինչ վերաբերում է ցուցարարի վրա կրակելուն, ոստիկանության խոսնակը փորձել է բացատրել տեղի ունեցածը։ Ոստիկանը համարել էր, որ հետևանքներն աղետալի կլինեն, եթե ատրճանակը ցուցարարների ձեռքն ընկնի։ Նա որևէ մեկին վնաս հասցնելու չար մտադրություն չի ունեցել։ Չնայած Հոնկոնգում տիրող ճգնաժամը տնտեսական մեծ հարված է հասցրել կղզուն, սակայն ոչ ցուցարարները, ոչ էլ իշխանությունները նահանջելու կամ փոխզիջումներ անելու նպատակ կարծես չունեն։ Եթե կա այնպիսի թուր կարծիք, թե անկարգությունների աճը ստիպի Հոնկոնգի կառավարությանը կուլ գնալ ճնշմանը և բավարարել ցուցարարների այսպես կոչված պահանջները, ապա ես այժմ հստակ ասում եմ, որ նման բան չի լինի։ Մենք ոչ մի ջանք չենք խնայի, երբ կգտնենք միջոցներ, որոնք կարող են հնարավորինս շուտ վերջ դնել անկարգություններին։ Մինչև 1997 թվականը բրիտանական գաղութ հանդիսացող Հոնկոնգը Չինաստանի մայրցամաքային հատվածի համեմատությամբ ավելի մեծ ինքնիշխանություն ունի, մարդիկ ավելի շատ իրավունքներից են օգտվում։ Հոնկոնգում հակակառավարական ցույցերը սկսվել են հունիսին, երբ իշխանությունները քննարկում էին արտահանձման վերաբերյալ օրինագիծը, համաձայն որի Հոնկոնգից բանտարկյալները կարող էին արտահանձվել մայրցամաքային Չինաստանին։ Զանգվածային ցույցերից հետո սեպտեմբերին օրինագիծը չեղարկվեց, սակայն բողոքի ակցիաները շարունակվում են։ Ցուցարարները պահանջում են ժողովրդավարական բարեփոխումներ կատարել, ազատել ձերբակալված ցուցարարներին, հետաքննել ոստիկանության կողմից ուժի կիրառման դեպքերը։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Սևանալիչից Սիգի որսը թեպետ թույլատրված չէ, բայց որսագողությունը շարունակվում է արդեն երկար տարիներ։ Մեր նկարահանող խումբը եղել է մայրաքաղաքի տարբեր հատվածներում և արձանագրել ձկան անարգել վաճառք։ Երևանում 300-ից 700 դրամով կարելի է Սիգ գնել, 500 դրամով ձկնկիթ։ Սա այն դեպքում, երբ լճում ձկների ձվադրման շրջանն է։ Սիգ ձկնատեսակի որսի արգելված լինելու պայմաններում 2017-2018 թվականների պահածոյացման, արտահանման և այլ նպատակներով ավելի քան 44,000 կիլոգրամ սիգի իրացման փաստեր են պարզվել։ Հայաստանի Հանրապետության դատախազության այս հրապարակումը 4 ամիս առաջ էր, հուլիսի 16-ին, հարուցվեց քրեական գործ։ Կենդանական աշխարհի մասին Հայաստանի Հանրապետության օրենքն էր խախտվել, խախտվել էր այս օրենքը։ Հայաստանի Հանրապետությունում կենդանական աշխարհի օբյեկտների օգտագործումը սոցիալական նպատակներով, սիրողական որս և ձկնորսություն, ձկնորսության և որսի օբյեկտ չհանդիսացող կենդանիների որս վճարովի է։ Օգտագործման պայմանագրեր կնքելու կարգը սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարությունից հենց դատախազությանն էին տեղեկացրել։ Հայաստանի Հանրապետության ջրային տարածքներում արդյունագործական որսի չափականակները սահմանելու մասին Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարի 2014-2019 թվականների հրամաններում Սիգ ձկնատեսակի արդյունագործական որսի չափականակներ չեն սահմանվել, ինչպես նաև Սիգի սիրողական որսի և ձկնորսության պայմանագրեր չեն կնքվել, ինչը նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում այս ձկնատեսակի որսն առհասարակ եղել է արգելված։ Առհասարակ արգելված որսն անարգել կատարում են նաև հիմա, մինչդեռ հիմա որսի արգելքը հատկապես է կարևոր, ձկների ձվադրման շրջանը հիմա է սկսվում։ Առաջ նրա ձվադրման սեզոնը սկսում էր հոկտեմբերին, շարունակում էր հոկտեմբերի վերջից, տես նոյեմբեր, դեկտեմբեր, հիմա մի քիչ տեղաշարժվելա դեպի ձմեր և բուն նրա ձվադրումը սկսում է դեկտեմբերին, շարունակում է մինչև հունվարի մոտարապես կեսերը, բայց պետք է հաշվի առնենք, որ նաև նախաձվադրային շրջան գոյություն ունի ձկների համար, որը նույն ձկներն են, ինչ տարբերություն, այսինքն եթե մենք հիմա որսանք հոկտեմբերին կամ նոյեմբերին, այ հիմա դուք տեսնում եք արդեն վաճառում են շուկաներում և ձուկ ձվադրող և ձկնկիթ, որը անթույլատրելի է, այդ նույն ձուկը պետք է հասունանա դեկտեմբերին և ձվադրի, ինչ տարբերություն, դրա համար պետք է պահպանությունը սկսել հենց
նախաձվադրային շրջանից, այսինքն հոկտեմբերից։ Օրենքով արգելված, բայց որսված սիգ ու սիգի ձկնկիթ այսօր գտնելը դժվար չէ։ Հեռուն գնալ էլ պետք չէ։ Մայրաքաղաքի տարբեր փողոցներում ու հենց մայթերին են վաճառում ու վերավաճառում։ Բարև ձեզ, սիգ ունեք, ինչքան է։ Չէ, սիգ չունեմ, կապչուն ունեմ։ Մենակ ապխտած տարբերակ։ Այո, սիգը բծում է, այո։ Իսկ ես ինչ է, սիգին է։ Չէ, սիգն էլ բա։ Հա, իկրա էլ չունեք սիգի։ Արավոտ երբ կամ։ Ամենաուշի 10-ից դեռ։ Որ վերջացած չլինի 10-ին։ Չէ, ես արդեն վաղը շատ եմ, էլ քիչ էի ստացել։ Հա։ Բա շատ եմ ստանում, գնում։ Իկրան էլ եք առանձին ստանում, թե։ Առանձին։ Իսկ ես իկրան սիգի է, թե ինչ։ Սիգա երկա իշխան է։ Ինչքան է սիգա իկրան։ Սիգայինը 500, իշխանը 1000։ 800 միկրա, յա։ Ուդա թարմությանը բրոգնում չի։ Ոսենց արդիկա։ 500 գրամ։ Բայց կարա սպասի։ Արին դրա ոլում է չի իտրան է այսրա։ Որիս իշքան էր շոտ ա։ Չքան ա։ 300,000։ 300,000։ Իսկ ես մյուսը։ Յոթարուր։ Իսկ սրանց մեջ էլ իկրակա, սրանց մեջ էլ։ Բայց ի՞նչ իմանաս, կարող է երբ չլինի իկրակ։ Կարող է չլինի։ Հեքերի մեջ չլինի, որցերի մեջ չէ։ Որ ես ուզում իկրայում ես ուզում, հա։ 600, բայց իկրայում ես ուզում։ Արդյունքն էլ այն է, որ այսօր սիգի պաշարներն այնքան սահմանափակ են, որ նույնիսկ ձվադրման շրջանից հետո ցանկալի չէ այն որսալ։ Ավելացումը գնում է ոչ թե 2-3 անգամ, որը կարար լիներ պատշաճ պահպանության դեպքում, այլ 100 տոննայով, 150 տոննայով, որը շատ քիչ է իրականում, և դեռ մենք չենք ասել այն մակարդակի, որը թույլ կտա թույլատրել այդ արդյունագործական որսը։ Իսկ դա այդ մինիմալ մակարդակը դա 1000 տոննան է արդյունագործական պաշարի։ Իսկ մենք անցյալ տարվա դրությամբ ունեցել ենք ընդամենը 735 թե 740 տոննա։ Իսկ ինչ ասել է արդյունագործական պաշար։ Դա ձկների այն քանակն է, որը գոնե մեկ անգամ արդեն ձվադրել է, որոշակի տարիքի են չափսի ու քաշի։ Գոյություն ունի արդյունագործական չափ, որը մեր համար դա մոտավորապես կազմում է 500 գրամանոց ձկներ, այսինքն դրանից ավելի կարելի է որսալ, դրանից պակաս ձկներ չի կարելի որսալ։ Դուք տեսնում եք, որ բոլոր չափերի ձկներ, նույնիսկ 100-150 գրամանոց փոքր ձկներ որսում են։ Ունենք 300, 600, 700, 800… Այդ ինչից է կախված։ Մեծ փոքրից։ Եվ կենդանաբանության մեջ, և ձկնաբանության մեջ արգելվում է որս կատարել այն կենդանիների վրա, որոնք գոնե մի անգամ չեն բազմացել։ Հիշեցնենք, ոչ վաղանցյալում էր 2005 թվականին, երբ Սևանի սիգի պաշարները ոչնչացման եզրին էին։ Խոսենք թվերով, 90-ականների սկզբին Սևանում առկա ձկան պաշարները հասնում էին 30,000 տոննայի։ Այսօր Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի հիդրոէկոլոգիայի ու ձկնաբուծության ինստիտուտի գնահատմամբ այդ պաշարները 10 անգամ պակաս են՝ 3,000 տոննա։ Իրինամ Կրչյան, Սերյան Վանցյան, Հորիզոն։ Խնդրի վերաբերյալ Շանտյունզը պարզաբանում է ստացել շրջակա միջավայրի նախարարից։ Էրիկ Գրիգորյանը նշել է, որ սիգի որսը ամբողջ տարվա կտրվածքով արգելված է, սակայն ապօրինի որսը շարունակվում է։ Նախարարի խոսքով այդ հարցը լուծելու համար օրենսդրական փոփոխություններ են նախատեսվում։ Սիգի որսը օրինական չէ, ընդհանրապես սիգի որսը երկար տարիներ օրինական չի եղել, եթե կա սիգ, ապա դա ապօրինի որսված ձուկ է։ Եվ մենք հիմա նախաձեռնել ենք մի քանի իրավական ակտեր, դեռ նախկինում նշել ենք, որ կար խնդիրներ, որ սարքելված էր, բայց վաճառքի հետ կապված որոշակի իրավական ոչ հստակություններ կար, հիմա այդ ամենը օրենսդրական մակարդակով փորձում ենք լուծել, բայց օրինական սիգի վաճառք չկա։ Այսինքն
անկախ ժամանակաշրջանից ամբողջ տարվա կտրված։ Նայեք, կա նաև, այսպես ասած, ավելի խստացված ժամանակահատված, որը վերաբերվում է ձկան ձվադրման ժամանակահատվածին, սակայն ՍԻԳ-ի թույլտվություն, որպես այդպիսին չի տրվել, արդյունագործական ՍԻԳ-ի թույլտվություն չկա։ Պարոն Գրիգորյան, մինչ օրենսդրական նախաձեռնությունը, հիմա ինչ միջոցներ են կիրառվում, որպեսզի համատարած չլինի և ընդհանրապես ձկնագողություն, որսագողություն։ Պետք է խստացումներ, նաև ազգային պարկի իր հսկողական ծառայությունը, գործունեությունը պետք է ուժեղացնի, ինչպես նաև տեսչական մարմինը։ Այսինքն հիմա ֆիքսում ենք, որ թույլ է այդ հսկողությունը, պարոն նախարար, եւ այն ընթացքում, քանի դեռ այդ օրենսդրական նախաձեռնությունը չկա, քանի դեռ օրենքը ուժ չի ստացել, պետք է շարունակվի այս վիճակը։ Ես կարող եմ ասել, որ մեր նպատակն է, որպեսզի ապօրինի կենսառեսուրսների օգտագործումը, դա կլինի ոչ թե ձկնորսություն, հասցվի նվազագույնի և հնարության դեպքում բացառվի, բայց յուրաքանչյուր ոլորտում կան ապօրինի վարկ դրսևորող մարդիկ, դա կլինի ապօրինի որսորդություն, ձկնորսություն, թե գողություն, թե այլ գործունեություն, դրա դեմ պետք է պայքարել։ Տեսչական մարմինը նաև որոշակի շուրջօրյա հերթապահության գործընթացներ է ներդնում հիմա, գիտեք, որ տեսչական մարմինը կառավարության ներքո մարմին է, համիջապես շրջակա միջավայրի նախարարությանը չի ենթարկվում և մեր ենթակայության տակ չէ, բայց և տեսչական մարմինը, և մեր այն պողակները, որոնք որ հսկողական գործառույթ ունեն, լրացուցիչ այդ ժամը 6-ից հետո նաև շաբաթ կիրակի օրը որոշակի հսկողության միջոցառումն են եկած։ Իդեպ հորիզոն լրատվականը դեռ նախորդ շաբաթ էր փորձում պայմանավորվածություն ձեռք բերել շրջակա միջավայրի նախարարության պատասխանատուների հետ թեմայի վերաբերյալ բանախոս տրամադրելու հարցով, որը քաջատեղյակ է խնդրից և կարող է հարցերին տալ սպառիչ պատասխաններ։ Քանի որ ՍԻԳ-ի ձվադրման սեզոնը նոր է սկսվել և ձկնկիթի առևտուրը շարունակվում է, այս թեման արդիական կմնա նաև առաջիկա օրերին, այնպես որ մեր առաջարկը բաց է մնում շրջակա միջավայրի նախարարության համար և մենք ակնկալում ենք, որ առաջիկա օրերին համապատասխան պաշտոնյան մեր տաղավարում կտա բոլոր հարցերի պատասխանները։ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությունյանը այսօր քաղաքապետարանում հրավիրած խորհրդակցության ժամանակ շրջիկ առևտուրը կարգավորելու ուղղությամբ հայտարարություն է արել։ Շրջիկ առևտուրը, որը այսօր, հա, տեղի է ունենում, սա անթույլատրելի է, ինքը ճիշտ է, օրենքում բաց կա, դրա համար օգտվելով այդ բացից տնտեսվարողները ծավալում են այս գործունեությունը, բայց ինքը ինքնին քաղաքի ինֆրաստրուկտուրայի համար անընդունելի է։ Ուստի ես նորից եւս մեկ անգամ խնդրում եմ և հիշեցնում եմ, նաև զգուշացնում եմ մեր տնտեսվարողներին, որ այս ձևով չի մնալու, եթե մարդիկ կան, ովքեր ուզում են մեզ ներդրումներ անեն, որ և մտածում են, որ այսպես է մնալու, դա այդպես չի լինելու, փոփոխություն է լինելու, սա կարգավորվելու է։ Ես լավ հիշում եմ, որ մենք մեկ անգամ զգուշացել ենք բոլորին, եւս մեկ անգամ ուշադրություն եմ գրավում մեր քաղաքացիների, հարգելի քաղաքացիներ, հարգելի տնտեսվարողներ, այս վիճակը, որ այս պահին կա, այսպես չի մնալու, կան օրենսդրական փոփոխություններ, դրանց հետևանքով շատ կոնկրետ կարգավորվելու է ոլորտը և իրոք լինելու է շրջիկ առևտուր, այսինքն նույն տեղում կանգնած ոչ ոք չի մնալու, մի օր էս տեղ ես վաճարելու, մյուս օր ուրիշ տեղ ես վաճարելու, այն տեղերում, որտեղ թույլ կտա ավականին և այն ձևով, այն սահմաններով, որը արդեն նկարագրված կլինի օրենքում, որը ընդունվում է, որ իրապես այդ շրջիկ առևտուր կոչվածը դառնա շրջիկ առևտուր, թե չէ այսօր ինքը կոնկրետ կրպակի անիվներով, որի վրա այդ անիվ չեն էլ ամաչում, քարերել են տակը դնում, այսինքն պարզ դառնում, որ այս մեքենան այստեղ կանգնելու է, բերել է, դրել է, որ մի 5 տարի մնա։ Արաբկիր բժշկական համալիրում գործող հանրապետական էպիլոպտոլոգիական կենտրոնում արդեն 10 տարի գործում է մանկական կենտրոն, որտեղ վերջին տարիներին հաջողությամբ վիրահատում են էպիլեպսիկ հիվանդները։ Վերջերս այստեղ կատարվել է մի քանի հաջող վիրահատություն։ Հիշեցնեմ, որ այս կենտրոնում է վերջերս սենսացիոն վիրահատություն կատարվել լյարդի փոխպատվաստում կենդանի դոնորից։ 2.5 տարեկան եմ եղել, իմ հիշելով, ծնողներիս պատմելով էլ, այսինքն ոչ թե ես ինքս եմ հիշում, շատ բարձր ջերմություն եմ ունեցել ու դրա պատճառով ընկել եմ ցնցումների մեջ, առաջացել է հիվանդությունը, էլի ծնե չի եղել այն ու սպորտ, սպորտը վերջնի սպորտ։ Ինչ սպորտ ես գնում։ Լողի։ Իսկ դպրոցում լավ ես սովորում։ Շատ։
Գագիկը եւ Գոհարը էպիլեպսիայից անրագույն նոպաներ էին ունենում, գրեթե ամեն շաբաթ ընդունվում էին վերակենդանացման բաժին։ Հիմա այդ ամենն անցյալում է, նրանց վիրահատել են։ Արդեն 4-րդ տարին է Արաբկի հիվանդանոցի էպիլեպտոլոգիական կենտրոնում բժշկուհի Բիայնա Սուխուդյանի գլխավորությամբ եւ արտասահմանցի բժիշկների համագործակցությամբ ծանր ցնցումներ ունեցող էպիլեպտիկ հիվանդների են վիրահատում։ Այդ հիվանդությամբ տառապողների 70%-ին հնարավոր է կառավարել դեղորայքով, մնացած 30%-ը դեղորայքի նկատմամբ կայունություն ունի, եւ ահա հենց այդ 30%-ի կեսին հնարավոր է օգնել վիրահատական միջամտությամբ, որի արդյունքում հիվանդները վերջնականապես ազատվում են թե ցնցումներից եւ թե դեղորայքից, ասում է բժշկուհի Սուխուդյանը։ Վստահ կարող եմ ասել, որ վիրահատությունը անցել է արդյունավետ, որովհետեւ այդ պացիենտը բուժվելով այլ հիվանդանոցում օրական ունեն մեր 10-ից 20 ցնցումներ, որոնք դեզաբիլիտացնում են իր կյանքը։ Բացառիկ վիրահատությունները հաջող կատարելու համար էպիլեպտոլոգների թիմը վերապատրաստվել եւ վերապատրաստվում է Բուլղարիայում։ Այս տարի եւս բուլղարացի գործընկերներն այստեղ էին։ Ամեն տարի 3-ից 5 հիվանդ, այս տարի 6 հիվանդ վիրահատվել են էպիլեպսիայի կապակցությամբ։ Փառկասը բոլորը բարեհաջող առանց ներվիրահատական եւ հետվիրահատական բարդությունների։ Հայաստանում էպիլեպսիայով 3000 հիվանդ կա, վերջին տարիներին 18-ը վիրահատվել է։ Ոչ բոլորին է ցուցված վիրահատություն, ասում է Արա Բաբլոյանը։ 18 վիրահատությունից միայն մեկի դեպքում արդյունքը այնքան էլ գոհացուցիչ չէ։ Վիրահատելը ինքնանպատակ չէ, եւ այն դեպքերում, երբ որ դեղամիջոցների շնորհիվ հասնում ենք կայուն արդյունքների, այն ժամանակ ավելորդ միջամտությունները շատ անգամ անիմաստ է։ Այսինքն, եթե դու դեղերով կարող ես հասնել լավ արդյունքի, գնալ միջամտություն իրականացնել, որը ավելի բարդ է, իհարկե, այսպես այնքան էլ ճիշտ չի։ Եվս մեկ փայլուն հաջողության մասին է պատմում բժիշկ Բաբլոյանը։ Ավելի ճիշտ ինֆորմացիան արդեն կար, մի քանի օր առաջ։ Հիմա հնարավորություն է տալիս նկարահանել այն փոքրիկին, որին լյարդի փոխպատվաստում են արել։ Ահա Դավիթը ժպտեր է, սկայտար, պատրաստվում է հարցազրույցի։ Որոշ պատասխաններ մայրիկն է հուշում։ Ասում է, մոտ 2 ամիս հետ ազոտվել է այստեղ, մինչ այդ փայծաղի մի մասն էին հեռացրել։ Մի 7-որ պարկած է, չէի կաղանում վեպինը, հետո բրիշ գիկյանը եկավ, ասավ արդեն կաղ ես կայրի է, կիշկիշ, կիշկիշ կսեցի կայրի է ես, հիմա շատ լավ եմ։ Լյարդի ցիրոզ ախտորոշմամբ այս փոքրիկին փրկել է հայրը, որի լյարդից էլ արել են փոխպատվաստումը։ Վիրահատությունը տևել է մոտ 20 ժամ։ Բելարուսում այդ վիրահատությունն արժե $127,000։ Եթե այստեղ չարվեր, Դավիթի ընտանիքը հաստատ չէր կարողանա այդ գումարը ճարել։ Սիրանուշ Փաշինյանը մեզ առաջարկեց պարոն Բաբլոյանի հետ, որ մենք կարող ենք գանք խոսել, խորհրդակցել, որ պապան կամ մաման լինի դոնորը, երեխայի վիրահատությունը լինի անվճար բոլորով։ Իմ երեխու համար ես կայնել եմ պարոն Բաբրոյանի հետ միասին համաձայնության ենք եկել, ու ես իմ լյարդից տվել եմ իմ երեխային։ Հիմա դուք ո՞նց եք ձեզ։ Շատ լավ։ Մի քանի օր անց Դավիթը դուրս կգրվի հիվանդանոցից։ Գագիկը եւ Գոհարը կշարունակեն զբաղվել սիրած զբաղմունքով, թերևս մեկ-մեկ միայն հիշելով մինչ վիրահատությունը կրած ցավերը։ Յանա Ռաֆայելյան, Կորյուն Ղազարյան, Հորիզոն։ Զվարթնոց Աերոթերևութաբանության կենտրոնը տեխնիկապես վերազինվել է, բարելավվել են նաև աշխատանքային պայմանները։ Փոփոխությունը թույլ կտա ավելի ճշգրիտ կանխատեսումներ իրականացնել։ Այս ուղղությամբ ներդրվել է շուրջ 150 միլիոն դրամ։ Շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանն ասել է, որ մեկ տարվա ընթացքում այնտեղ ավելի շատ գումար է ներդրվել, քան վերջին 14 տարում։ Նոր սարքավորումները, որոնք որ գնվել են, նաև այս պահին օգտագործվում է նաև Սինգապուրի օդանավակայանում, այսինքն բավական ժամանակակից սարքավորումներ են ներդրվել, մոտ 150 միլիոն դրամի ներդրումներ են կատարվել եւ տեխնիկական վերազինման մասով եւ նաեւ շենքի պայմանների մասով տեսնում ենք ամբողջ այս վերանորոգումը լրիվ նոր է իրականացվել։ Աշխատանքային պայմաններն են որոշակի բարելավել, եթե չեմ սխալվում, 30%-ով աշխատավարձերն են բարձրացել, աշխատակիցների սոցիալական փաթեթ է ներդրվել։ Այսքանը, ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին, իսկ ես հրաժեշտ եմ տալիս, բարի գիշեր։